Արագած լեռան հարավային լանջի վրա ենք, տեղերի Սուրբ Աստվածածին վանքի տարածքում։ Վանքը գտնվում է Խորը կիրճի եզրին։ Այստեղից սքանչելի տեսարան է բացվում դեպի Արարատյան դաշտ։ Պարզ, ոչ մշուշապատ օրերին երևում են Մեծամորի ատոմակայանն ու մայրաքաղաք Երևանը։ Միջնադարում այս տարածներում տիրապետություն են հաստատել Վաչուտյան իշխանները։ Համաձայն եկեղեցու գավթի մուտքի ճակատակալքարի արձանագրության, այն կառուցել է իշխանուհի մամախաթունը, ամուսնու, Արարատյան կողմնակալության կողմնակալ իշխանած իշխան Վաչե Վաչուտյանի հիշատակին։ Ճարտարապետն է եղել աղբայրիկ վարդապետը։ Շատերին հայտնի է դղեր անունով, ասում են, այդպես է անվանվել, որովհետև հնում հրճակված է եղել շրջակայքում աճող դեղաբույսերով։ Սակայն կա ավելի հավաստի վարկած, ըստ որի իշխանուհի մամախաթունը երկար փնտրելուց հետո գտել է այնպիսի տեղ, որտեղից երևում էր ամուսնու իշխանության տակ գտնվող բոլոր 4 գավառները՝ Արագածոտնը, Բջնին, Արարատն ու Արմավիրը։ Համալիրը կառուցված է մուգ մոխրագույն բազալտից, առանձնանում է իր խիստ ձևերով և դեկորատիվ հարդարանքի գրեթե իսպառ բացակայությամբ։ Եկեղեցուն արևմուտքից կից գավթի սյուներից մեկի վրա պահպանված արձանագրության համաձայն վանքի շինարարությունը սկսվել է 1213 թվականին և տևել է 11 տարի։ Արևմուտքից կցակառուցված գավիթն իր չափերով գերազանցում է եկեղեցուն։ Գավթից ասկի վրա հյուսիսարևմտյան և հարավարևմտյան անկյուններում արկային գմբեթավոր մատուռներ, որոնք յուրօրինակ ուրվագիծ են հաղորդում կառույցին։ Երկրորդ հարկում գտնվող մատուռների մուտքերը անմիջականորեն բացվում են գավթից ասկի վրա։ Գավթում թաղված են կրոնական և մշակութային գործիչներ։ Ենթադրվում է, որ այստեղ է գտնվում նաև իշխանուհու տապանաքարը։ Վանքը լրջորեն վնասվել է բյուրականի 1949 թվականի երկրաշարժից, 1950-53 թվականներին նորոգվել և վերաշարվել են գմբետների թմբուկները, տեղադրվել են ծածկասալեր։
Եվս մեկ նորոգում տեղի է ունեցել արդեն ավելի ուշ, 1975 թվականին։ Հիմնովին վերականգնվել է ծածկը, վերաշարվել են վեղարները։ Ժամանակին վանքի շրջակայքը 3 կողմերից պարսպապատ է եղել։ Մամախաթունի հովանավորությամբ 13-րդ դարում այստեղ հոգևոր մշակութային մեծ գործնեություն է ծավալվել։ Պատմում են, որ նա Արագածոտնի տարածքում իր վաղամեռիկ դստեր հիշատակին Սուրբ Աստվածածնի անունը կրող 7 եկեղեցի է կառուցել, նույնիսկ մատենադարան է հիմնել։ Առհասարակ Արագածոտնի թեմի ամենանշանավոր վանքերն ու եկեղեցիները հիմնել են վաճչությանները։ Նրանք նույնիսկ պատերազմական իրավիճակներում չեն դադարեցրել եկեղեցաշինությունը։ Դղերի վանքի շրջակայքը հարուստ է բազմաթիվ հուշարձաններով, որոնք առ այսօր ուսումնասիրության կարիք ունեն։ Վանքի պատերի մոտ մինչ օրս կանգուն է մի հին շինություն, որտեղ ապաքինվել են հայ փառապանց մարտիկները։ Վերջերս վանքի ծիսակատար քահանատեր Մխիթար Ահարոնյանի նախաձեռնությամբ և վարերարների օգնությամբ բարեկարգվել ու նոր տեսքի են բերվել մուտքը, բակը և սանդուղքները։